Ողջույն բոլորին։ Ձեզ հետ Միլանը։ Այսօր պատրաստել ենք շատ համեղ, շատ թեթև, իսկական ամառային դեսերտ իտալական խոհանոցից։ Պատրաստելու ենք տիրամիսու։ Ինչպիսի բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ այսօրվա բաղադրատոմսի համար։ Իտալական չորաբլիտներ Սավոյարդի։ Ես վերցրել եմ 2 տուփ, 24 հատ։ Կտեսնենք ինչքան մեզ անհրաժեշտ կլինի։ Քերած շոկոլադ, ես վերցրել եմ դառը, վերցրեք այնպիսին, ինչպիսին կցանկանաք։ Մեզ անհրաժեշտ է նաև հարբած բալ։ Ինչպես պատրաստել հարբած բալը։ Ես նախորոք եմ պատրաստել, մա հերացրել եմ կորիզները, լցրել եմ շաքարավազ և մի քիչ կոնյակ, ամբողջ գիշեր թողել եմ այդ խառնուրդը, թողել եմ սառնարանում և առավոտյան ստացել եմ այսպիսի շատ համեղ բալ։ Նախորդ պատրաստել եմ արագ մուծվող սուրճ և ամբողջ գիշեր թողել եմ սառնարանում, որպեսզի լավ սառչի։ Սուրճի համար ես վերցրել եմ 70 մլ ամարետո։ Եթե չեք ցանկանում ավելացնել ամարետո կամ չունեք, ավելացրեք այնպիսի խմիչք, որ ունեք ձեր ձեռքի տակ, օրինակ կոնյակ։ Ես սուրճի մեջ ավելացրել եմ շաքարավազ և արագ լուծվող սուրճ է, դառնությունը կարող եք վերցնել ըստ ձեր ճաշակի, պատրաստել ըստ ձեր ճաշակի։ Ես սուրճին ավելացրել եմ ընդամենը 4 թեյ գդալ շաքարավազ, քաղցրությունը արեք ձեր ճաշակով։ Եվ իհարկե մեզ անհրաժեշտ է կրեմ, իսկական տիրամիսուի համար կրեմը պատրաստում են սերուցքային պաներով, բայց ես նախընտրում եմ պատրաստել ուղակի սերուցքային կրեմ, սովորական։ Այսպիսով համ կրեմը թեթև կլինի, ոչ շատ յուղային և արագ է պատրաստվում։ Եթե դուք ցանկանում եք, ապա կարող եք սերուցքին նաև ավելացնել սերուցքային պանիր, մասկարպոնե, բայց ես այդպես չեմ պատրաստում, իմ մոտ սովորական սերուցք է բարձր յուղայնության 35%-անոց, սերուցքը պետք է լինի լավ սառը վիճակում, ես նոր եմ հանել սառնարանից։ Սերուցքի համար վերցրել եմ 2 ճաշի գդալ շաքարի փոշի և 1 թեյ գդալ վանիլային շաքարավազ, ինձ մոտ բնական վանիլի հատիկներով է, այդ պատճառով էլ այսպիսի գույն ունի։ Եվ կրեմի համար վերցրել եմ սրճային լիքյոր։ Այս հավելումները կարող եք ավելացնել ըստ ձեր ճաշակի։ Եթե ընդհանրապես դեմ եք սպիրտային պարունակությանը կրեմների մեջ, կարող եք չավելացնել։ Սկզբից կհարենք սերուցքը, մինչև մի թեթև պնդանա, հետո նոր կավելացնենք շաքարի փոշին։ Սերուցքը մի քիչ թանձրացավ, հիմա կավելացնեմ շաքարի փոշին վանիլային շաքարավազի հետ, ամբողջը միանգամից։ Իսկ հիմա կհարեմ այնքան ժամանակ, մինչև ստացվի պինդ կրեմ։ Ինձ մոտ այսպիսի թանձրության կրեմ ստացվեց, եթե ուզում եք, որ ավելի թանձը լինի, ապա կարող եք այս ամանի տակ դնել սառույց, որպեսի սերուցքն ավելի պինդ հարվի։ Մեզ մոտ շատ շոգ է, այդ պատճառով էլ այսպիսի թույլ կրեմ է ստացվում։ Հիմա այստեղ կավելացնեմ սրճային լիքյորը և կխառնեմ, այսպիսի գեղեցիկ կրեմ է ստացվում, շատ համեղ և բուրավետ։ Կրեմն արդեն պատրաստ է, սուրճին կավելացնեմ ամարետո։ Ես տիրամիսուները հավաքելու եմ այսպիսի 4 ամանի մեջ, կարող եք հավաքել 1 ընդհանուր մեծ ամանի մեջ։ Քանի որ իմ ամանի ներքևները անհավասարաչափ են, վերևը ավելի լայն է, քան ներքևը, ես Սավոյարդի չորաբլիտները կտրեմ 2 մասի։ Յուրաքանչյուր ամանի ներքևում 1.5 Սավոյարդի չորաբլիտ կտեղավորվի։ Ներքևի շերտի վրա նորից կավելացնեմ 1-ական ճաշի գդալ կրեմ։ Հիմա այստեղ կավելացնենք բալ։ Քանակը կարող եք վերցնել ըստ ձեր ճաշակի, կամ բալը փոխարինեք 1 այլ հատապտուղով։ Հիմա նորից կավելացնենք չորաբլիտներ։ Հիմա այստեղ կավելացնեմ քերած շոկոլադ։ Հիմա կավելացնենք կրեմը։ Սա արդեն վերջին շերտն է։
Այսպեսի տեսք ունեն մեր դեսերտները, հիմա վրա կցանենք կակաոյի փոշի։ Վերցրեք լավ որակի կակաոյի փոշի, դրանից կախված է ձեր դեսերտի համը։ Եվ այսպես առատ կարելի է շաղտալ։ Այսպեսի գեղեցիկ տեսք ունի այսօրվա դեսերտը, կարող եք միանգամից համտեսել, կարող եք դնել սառնարան լավ սառչի, հետո նոր համտեսեք, երկու տարբերակով էլ շատ համեղ կլինի։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, հուսով եմ հավանեցիք իմ այսօրվա բաղադրատոմսին, եթե հավանեցիք, ապա չեք մոռանում լայքել և բաժանորդագրվել իմ հայկական նորաստեղ ծալիքին։ Եվ մենք ձեզ հետ միասին կպատրաստենք շատ նորանոր համեղ ուտեստներ հայկական և արտասահմանյան խոհանոցից։ Իսկ ես ինչպես միշտ ձեզ մաղթում եմ բարի օր, ուրախ տրամադրություն և մինչ նոր հանդիպում։